Շատերիս համար, ընդհանրապես հայերի համար երջանկության գագաթնակետը դա մեծ ընտանիքն է։ Մեծ ընտանիքին հասնելու համար երիտասարդ զույգերը մեծ ճանապարհ պետք է անցնեն եւ այդ ճանապարհին նրանք բախվում են բազմաթիվ խնդիրների առջեւ։ Առաջինը բնակարանային ֆոնդ, երկրորդը կայուն աշխատատեղեր եւ երրորդը նաեւ կրթական համակարգի հետ կապված խնդիրներ։ Մենք քիչ ենք խոսում այդ մասին, բայց մեր երկրում ծնելիության պատկերը բավական թույլ է։ Անկում ունենք, տարածաշրջանում դուք գիտեք, որ բարձր ծնելիություն ունեցող երկրներ կան, եւ եթե այսպես շարունակվի, 2100 թվականին ըստ ՄԱԿ-ի տվյալների Հայաստանի բնակչությունը լինելու է 1.7 միլիոն մարդ։ Եթե մենք անգամ ունենանք զարգացած տնտեսություն, անգամ ունենանք բոլոր ուղղություններով հաջողենք, բայց չունենանք ճիշտ ժողովրդագրական ստրատեգիա, մենք 1.7 միլիոն բնակչությամբ Հայաստանը հաջորդ այս հարյուրամյակում հնարավոր է խնդիրներ ունենա իր սուվերենությունը պահելու մեջ։